արդեն Երևանի իշխանությունները երևանցիների առջև, երևանցիների աչքի առջև խայտառակ է եղել։ Երևանում ՔՊ-ն մահացած է, Երևանում ՔՊ-ին գցել են պատմության աղբանոցը երևանցիները, եւ երևանցիները լավ տեսնում են ինչ են անում սրանք Երևանի հետ։ Սրանք Երևանը միայն թալանում են տարբեր ոլորտներում, կարմիր գծերից, տրանսպորտի բարեփոխումից, գույքահարկից, աղբահանություն, ամեն բան միայն կարողանան թալանել։ ՔՊ եւ Հանրապետություն իրար հետ կցված թալանում են։ Երևանցիների մասին չեն մտածում, ասեք կանենքը մոռացել են, էլ ոչ սիրում են, ոչ հարգում են, ոչ խոնարհվում են։ Էնպես որ Մայր Հայաստանը հետևողական դե իրանց դե իրանք այդ դրա համար էին 18 թվին ասում էին թալանում են նախկինները, թալանում են ժողովուրդ ջան, այն հրապարակի վրա արդեն ուզում էին այդ բացահայտեն, են էլ ասեցին լավ, այսքանը ժողովրդի ներողություն գժի տեղ չդնենք։ Հիմա նրանք ասում են թող նախկինները գնան, մենք գանք ընենց լափենք, ընենց։